Հայաստանի Հանրապետությունը այլևս թևակոխել է խորհրդարանական համակարգի փուլ և մենք ամբողջապես այլևս խորհրդարանական հանրապետություն ենք և պետք է նաև իմի բերենք, թե ինչպիսի պայմաններում և ինչ արդյունքներով է Հայաստանը դարձել խորհրդարանական հանրապետություն։ Նախ, տնտեսական առումով Հայաստանի Հանրապետությունը ԱՊՀ-ում և հարավային Կովկասի տարածաշրջանում ամենամեծ տնտեսական ակտիվություն և աճ ապահովող երկիրն է։ Մենք 2017 թվականը փակել ենք 7.5% տնտեսական աճով, և սա շատ լավ հիմքեր է տալիս ապագա տարիների ընթացքում ևս տնտեսության զարգացման համար։ Երկրորդ, այս տարիների ընթացքում Հայաստանի Հանրապետությունում զարգացել է ժողովրդավարությունը, մարդու իրավունքների պաշտպանությունը, և պատահական չէ, որ Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղար պարոն Յագլանդը նշեց, որ Հայաստանը ընդանում է ճիշտ ուղությամբ։ Երրորդ, Հայաստանի Հանրապետության իշխանություններին և հասարակությանը, ինչու՞ չէ նաև ընդդիմադիր մեր գործընկերներին, միասնաբար ջանքերով հաջողվեց կազմակերպել Հայաստանի նորագույն պատմության մեջ լավագույն խորհրդարանական ընտրությունները 2017 թվականի ապրիլին, երբ դրա արդյունքները որևէ առանցքային քաղաքական դերակատարի մոտ հարցականներ չառաջացրեց, իսկ առանց բացառության բոլոր միջազգային դիտորդները խոսեցին, որ դրանք թափանցիկ և ժողովրդավարական ընտրություններ էին։ Չորրորդ, Հայաստանի Հանրապետությունը իրականացնում է արտաքին նախաձեռնող քաղաքականություն, որի արդյունքում Հայաստանը դարձավ Եվրասիական տնտեսական միության հիմնադիր անդամ, հապկում Հայաստանի դերակատարումը ուժեղացավ, իսկ մյուս կողմից Հայաստանին հաջողվեց պայմանագիր ստորագրել Եվրոպական միության հետ։ Հինգերորդ, Հայաստանի Հանրապետությունը ուժեղացրել է իր անվտանգության համակարգը և 2016 թվականի ապրիլյան դեպքերի հայմատ Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության անվտանգության և պաշտպանական համակարգը ուժեղացել են և մոդեռնիզացվել։ Ամփոփելով խոսքս, ուզում եմ նշեմ, որ մենք ունենք դեռևս շատ անելիք, բայց անելիքները գնահատելու համար մենք նախ և առաջ պետք է տեսնենք թե դրականը, թե բացասականը։ Անշուշտ եղել են թերություններ, բայց եղել են նաև շատ ձեռքբերումներ, և այդ ձեռքբերումները չէին կարող լինել առանց պետության առաջնորդի, Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի։ Ես համոզված եմ, որ տարիներ անց նույն այս պարլամենտում, երբ որ մենք իմի բերենք իշխող կոալիցիայի, մասնավորապես հանրապետական կուսակցության և կառավարության աշխատանքը, այնտեղ, որտեղ այսօր մենք ունենք կասկած, ունենալու ենք համոզմունք, այնտեղ, որտեղ ունենալու ենք տարբեր տարաձայնություններ, ունենալու ենք միասնություն։ Շնորհակալ եմ ուշադրության համար։